Բարի երեկո Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Մեկ ամիսը ադրբեջանցիների հետ նույն գյուղում են ապրում, բայց համակերպել դեռ չի հաջողվել։ Հունվարի 5-ից շուրջնուղցիների 12 տները ադրբեջանցիներին անցան։ Հիմա անհանգստացնող անվտանգությունն է։ Միջադեպեր չեն եղել, բայց չի նշանակում, որ չեն էլ լինի, ասում են։ 90-ականների պատմությունները սյունեցիների հիշողություններում դեռ թարմ են։ Սուսան Բադալյանի ռեպորտաժը բառացիորեն օրեր առաջ սահմանամերձ դարձած շուրջնուղից։ Շուրնուղցի Անուշ Գյագունցի խանութն ուղիղ ադրբեջանցի զինվորների հենակետին է նայում։ Նրանց բաժանում է մի քանի մետր լայնքով ճանապարհը, ոչ մի դրական էմոցիա, ասում է խանութպանը։ Թուրքերին գիրող թաղ եմ, թուրքերին է տարել դուրանեմ։ Շատ ուզեմ ապրեն, հրա ուտելիք տա մոտ են։ Աչքի առջև է նաև Կուբաթլուի շրջան շուրնուղ քենթ ցուցանակը։ Այս մեկը չտեսնելու է տալիս և կենտրոնանում ճիշտ ցուցանակի մոտ հայկական երագույնի ներքո ծառայություն իրականացնող հայ սահմանապահ տղաների վրա։ Շուրնուխում այս մի կրպակն է ու ևս մի խանութ կա։ Լուսինե Ալեքսանյանը բիզնես ճիղը Արթուն է պահում։ Ռուսներն են մենակ գալիս, Թուրքիա չեն գալիս։ Չեն երևա։ Դեխը չեմ սպասարկի։ Ես առել տուր եմ անամ, ինձ համար իշտ տարբեր Թուրքը, հայը, վրացի։ Միայն թե այս ամենը նրա ամուսինը չպետք է լսեր։ Ես գյուլ եմ երկցեմ, կան մտնիստը ես թխին եմ երկցեմ։ Ադրբեջանցիների այս գյուղ մտնելուց հետո որևէ միջադեպ չի արձանագրվել, ասում են բնակիչները, հաստատում է գյուղապետը։ Հայկական շուրնուխի ներքևի թաղամասը ադրբեջանցիներին անցավ Եռակողմ հայտարարությունից հետո, երբ Սյունիքում սկսվեցին սահմանային ցավոտ ճշգրտումները։ Գյուղի ներքևի թաղը 12 տուն անցավ Ադրբեջանին։ Հիմա շուրնուխի ճանապարհը միջազգային մայրուղու է նման, հայկական եռագույնն է, ռուսական դրոշը, կողքին ադրբեջանականը, բոլոր կողմերը իրենց սահմանապահներով իրենց հենակետերում, այստեղ ադրբեջանցի զինվորները փայտ են կտրատում հենց շուրնուխի գյուղամեջում, 35 ադրբեջանցի մշտապես է հերթապահում։ Գյուղի ներքևի թաղամասնա, նայրած դրոշակները տնգել են։ Կայուն Մանտրաշ շուրնուխի գյուղապետը այսպես է պատասխանում, ինչպես եք հարցին։ Ճիշտ է ասում է, որևէ տհաճ միջադեպ չի եղել, բայց տագնապում է, որ կկրկնվի այն, ինչ 90-ականներին էր կատարվում Գորիս Կապան ճանապարհի այս հատվածում։ Անզին աշկով նաև է, սա անվտան կարակոչի, եթե ամեն պահ կարաստե մարդավորս լինի, եթե այս հատվածը երկու ամիս հետո արդեն ծառերը որ կանաչեցին, երկողմանի խիտ անտար ու մայրուղին մեջով գնումա, ամեն ձեր դիվերսյոն հարձակումներ կլինեն, մարդ կգողանա, մեքենա կտանեն։ Գյուղապետի տունն էլ է մնացել ներքևում Ադրբեջանին, ոչ թե իր տունն է ուզում, այլ թաղը, ասում է հոգեբանորեն է ազդում շուրնուղցիների պատուհանից ադրբեջանցի զինվորներն են երևում ճամփի վրա։ Մեր գյուղացիները դեռ չի, որ ասենք սարսափացին, բայց շատ տհաճ է, եթե հասկանում ես, քո երեխան պատուհանից նայում է թուրքա տեսնում, դա ազդում է և երեխուն, և ծնողին ազդում, թողայան դեռ գնան են բարձունքներում նստեմ, դրանից էլ չենք վախում։ Բայց գյուղից դուրս գան, գյուղը մերն է, ես իմ տունը չեմ ուզում, ոչ իմ բան չեմ ուզում, դեղ չեմ ապրի, բայց իրանք ստեղ չեն ինել։ Իսկ որ շուրնուխը հայկական բնակավայր է, փորձել է ապացուցել քարտեզներով, ահա ներքևի թաղը կարմիրով նշված, տներն ասում է 30-ականներին են կառուցվել, մինչև 80-ականների վերջը այստեղ ադրբեջանցիներ են ապրել, բայց ասում է գյուղը Գորիսի տարածաշրջանում էր պաշտոնապես։ Իսկ ազնագիրը ստացել են Գորիսի ազնագրային բաժնից, գրված է եղել, ընդունեք Սովետական Հայաստանի Գորիսի շրջանի Շուրնուղ գյուղի բնակիչ Ալի ազգությամբ ադրբեջանցի։ Կապի մեր փոստի շենքն է եղել, այս շենքը, Հայաստանի փոստի շենք Ադրբեջանում են տանուսարկում։ Գյուղապետը էլի շատ հարցեր ունի, գյուղի դիրքերը, որոտանի ձորակը պատերազմի բոլոր օրերին անխախտ պահեցին, հետո պարզվեց պետք է հանձնեն, և ինչու սահմանային ճշտումների ժամանակ իշխանության որևէ ներկայացուցիչ իրենց կողքին չէր, միայն վերջերս եկան ու գյուղի զարգացման վերաբերյալ խոստումներ տվեցին։ Կառավարությունը ինքը ինքանա թույլ տվալ, որ այդ կասկածամիտ են տարած ժողովուրդը, բայց փառք Աստծո, մեզ միազնավորությունը գործուղված տեղ Ռոբերտ բան Ղուկասյան, որ ամեն տուն մտելով դիսկերով ամեն մի տան տղա է ինքը
ընդունվում։ Սենց ասեմ, հավատում են այդ տղուն, անձապ հավատում եմ այդ տղուն։ Ազգային անվտանգության ծառայությունն այսօր հայտնեց, որ բացահայտել է կաշառակերության դեպքեր, որտեղ գլխավոր գործող անձը եղել է պաշտպանության նախարարության մի գնդապետ։ Ըստ իրավապահների, պաշտոնյան ծնողներից գումարները վերցրել է նրանց երեխաներին ցանկալի զորամասերում ծառայության տեղավորելու համար։ Անուն չի հրապարակվում, բայց պաշտոնյանը ստաղորդագրության ձերբակալվել է։ Իրավապաշտպանները դժգոհ են, մի քանի պաշտոնյայի ձերբակալությունն ամենևին Փաշինյանի խոստացված կոռուպցիան բանակից արմատախիլ անել չի նշանակում։ Գնդապետի կոչումով պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյան, որի անունը չի հրապարակվում, բերման է ենթարկվել ազգային անվտանգության ծառայության կողմից մի շարք կոռուպցիոն գործարքների համար։ Նաև ևս մեկ տասնյակ մարդ ձերբակալված է ազգային անվտանգության ծառայությունում հարուցված քրեական գործի շրջանակներում, թե կոնկրետ ինչ հոդվածներով է քրեական գործ հարուցվել, ԱԱԾ-ն չի մանրամասնում։ Ըստ նախաքննական մարմնի, պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյան առնչվում է տարբեր, այդ թվում վերջին պատերազմի ընթացքում կատարված հանցագործությունների հետ։ Նա մասնավորապես 2020-ի սեպտեմբերի 27-ին Հայաստանում և Արցախում հայտարարված ռազմական դրության պարագայում այնպես է արել, որ զինվորական ծառայության զորակոչված ԵՏ-ն առանց բավարար հիմքերի ռազմական գործողությունների կատարման վայրերում տեղակայված զորամասեր ծառայության չմեկնի։ Սրա համար գնդապետը պահանջել է $2,500 կաշառք և նոյեմբերի 7-ին ստացել է $2,000։ Բացի այս դրվագից, ազգային անվտանգության ծառայությունը պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյայի մասնակցությամբ այլ հանցագործությունների մասին է հաղորդում։ Գնդապետը Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների նկատմամբ վերահսկողություն և ստուգումներ իրականացնելու գործառույթ ունենալով ժամկետային զինվորական ծառայող ԴՀ-ի օգտին ակնհայտ ապօրինի գործողություն է արել, առանց բավարար հիմքերի զինվորին տեղափոխել է նույն զորամասի մեկ այլ ստորաբաժանում։ Սրա դիմացել զինվորի մորից 2020 թվականի սեպտեմբերի 11-ին անձամբ պահանջել է մոտ $2,000 գումարի կաշառք, որից մոտ $1,000-ը ստացել է հաջորդ օրը՝ բուքմեյքերական աջարաբեդ կայքի օգտահաշվին փոխանցման եղանակով։ Տարիներ շարունակ զինված ուժերում նաև կոռուպցիոն դեպքերով զբաղվող իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն ազատության է զրույցում պնդեց, ինչպես նախկին, այնպես էլ ներկայիս իշխանությունները չկարողացան կոռուպցիան արմատախիլ անել բանակից։ Մեկ գնդապետով, չգիտեմ, 5 աշխատակի ձերբակալել է, դա այն պայքարը չի կոռուպցիայի դեմ, ինչի մասին հայտարարում էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բանակում կոռուպցիան այնքան ամուր էր նստած, որ մեկ Մանվել Գրիգորյանով չէր, որ բացահայտեին ու ասեին, որ մենք տեսնում ենք բացահայտ, ասենք, գեներալների այդ կեցվածքը, ապրելաձևը, հասկանալի է, բայց հետո, երբ որ եկավ արդեն վարչապետը, ինքը փոխելու է բանակում, ինքը չի փոխել, ինչպես որև ոլորտում, այնպես էլ բանակում կոռուպցիան արմատացած է, և դա լուրջ պայքար է պետք կոռուպցիան արմատախիլ անելու։ Եվ գիտեք ինչն է ամենասարսափելին բանակում, որ կոռուպցիան դրված է հանցագործությունների հիմքում։ Հերքելով Ղարաբաղի պաշտպանության բանակի կազմալուծման մասին լուրերը, Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը հայտարարել է, պետական մարմինները զբաղված են պայմանագրային հիմունքներով պրոֆեսիոնալ ստորաբաժանումներ կազմակերպելու հարցով։ Մտավախություն կա, թե Ստեփանակերտի Կրկժան Աչափնյակ թաղամասերը կամ Ասկերանի Իվանյան գյուղը առաջիկայում կբնակեցվի ադրբեջանական ընտանիքներով։ Խոսակցություններ են շրջանառվում, թե Ստեփանակերտի առևտրային կետերում ադրբեջանցիները առևտուր են անում։ Հավաստիացնում եմ, որ նման խոսակցությունները զուրկ են որևէ հիմքից, հավաստիացրել է Բալասանյանը։ Արցախի արտգործնախարարությունն էլ հերքել է լրատվամիջոցներում տարածվող մեկ այլ տեղեկություն, թե դադարեցվել է Ռուսաստանում Արցախի մշտական ներկայացուցչության գործունեությունը։ Գերատեսչությունից վստահեցրել են օտարերկրյա պետություններում Արցախի մշտական ներկայացուցչությունները շարունակում են իրենց բնականոն գործունեությունը։ Հավանաբար առաջին հերթին տարբերության մասին է խոսենք, խոսքը գնալու է զինված ուժերի, հա, որպես այդպիսին գոյություն չունենալու մասին, որովհետև հանգամանքների և այս բերումով և այս շրջանի հետ կապված կարծես թե Ադրբեջանի նաև պահանջն է դա, որ Արցախի Հանրապետությունը չպետք է ունենա զինված ուժեր, և ընդհանրապես այս ամբողջ հակամարտության ընթացքում դա եղել Ադրբեջանի պահանջներից մեկը, որ Արցախը չպետք է ունենա զինված ուժեր։ Իսկ ինչ վերաբերվում է, թե կոնկրետ ստորաբաժանումները կամ կոնկրետ որևէ նմանատիպ
զինված ուժերի ներկայացվածությունը Արցախում թե իրենից ինչ է ենթադրում, իրականում իրականացնելու է նույն այն գործառույթը, ինչը իրականացնում է պաշտպանական բանակը, այստեղ որևէ կարծում եմ փոփոխություն չկա, ավելին ըստիս ես մտածում եմ, որ պրոֆեսիոնալ ասպածը ավելի մոբիլ կարող է լինել եւ ավելի լավ իրականացնել իր առաջ դրած խնդիրները։ Հայաստանի կառավարությունը 750 միլիոն դոլարի նոր պարտք է վերցրել։ Կառավարության հավաստիացմամբ երկրի համար աննախադեպ ցածր տոկոսադրույքով ու հենց դա էլ Փաշինյանին առիթ է տվել պնդելու, թե օտարերկրյա ներդրողները Հայաստանի տնտեսության վիճակը բարվոք են գնահատել։ Տարեվերջին բյուջետային կանխատեսումների համաձայն Հայաստանի պետական պարտքը կգերազանցի 9 միլիարդ դոլարը։ Հեղափոխությամբ իշխանության եկած Փաշինյանը 2018-ի մայիսից ավելացրել է Հայաստանի պետական պարտքը ավելի քան 1 միլիարդ 200 միլիոն դոլարով։ Կառավարությունը 750 միլիոն դոլարի պարտատոմսեր եվրոբոնդեր է թողարկել միջազգային ֆինանսական շուկայում Հայաստանի համար աննախադեպ ցածր 3.8% տոկոսադրույքով, այսօր բացելով կառավարության նիստը հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այն որ օտարերկրյա ֆինանսիստների շրջանում հայաստանյան պետական պարտատոմսերի նկատմամբ պահանջարկը մոտ 4 անգամ ավելին է եղել, քան առաջարկել է Հայաստանի կառավարությունը, ըստ վարչապետի շուկան պատրաստ է եղել Հայաստանի կառավարությանը շուրջ 3 միլիարդ դոլար պարտք տալ, գնելով պարտատոմսերը, եւ այն որ 1991 թվականի անկախությունից ի վերջ արդեն 4-րդ անգամ թողարկվող պարտատոմսերի տոկոսադրույքը այս անգամ ամենացածրն է, օրինակ նախորդ անգամ 2019-ին պարտատոմսերը թողարկվել են 4.2% տոկոսադրույքով, այսինքն 2 տարի առաջ Հայաստանի կառավարությունը ավելի բարձր տոկոսադրույքով է պարտք վերցրել, այս ամենը Փաշինյանի կարծիքով վկայում է, արտերկրի ներդրողները վստահություն են տածում Հայաստանի տնտեսական ապագայի եւ կառավարության կողմից վարվող քաղաքականության նկատմամբ։ Եվ սա իհարկե շատ կարեւոր ազդակ է մեր տնտեսության համար։ Առաջինը սրանով մակրոտնտեսական կայունության երաշխիք է ձևավորվել, երկրորդը ըստ էության կարող ենք ասել, որ ետպատերազմյան տնտեսական շոկի հաղթահարման առաջին լրջագույն ազդակն է։ Վարչապետը ընդգծեց, պարտատոմսերի այս թողարկումը արտահերթ չէ, նախատեսված է 2021 թվականի պետական բյուջեով որպես պետբյուջեի դեֆիցիտը պակասուրտը ֆինանսավորելու գործիք։ 2020 թվականի դեկտեմբերի վերջի դրությամբ Հայաստանի պետական պարտքը կազմում էր 7 միլիարդ 968.5 միլիոն դոլար, կամ մեկ տարվա ընթացքում այդ պարտքը ավելացել է 647.2 միլիոն դոլարով։ Նույն 2021 թվականի պետական բյուջեի կանխատեսմամբ այս տարվա վերջին Հայաստանի պետական պարտքը կկազմի 9 միլիարդ 35 միլիոն դոլար։ Գործադիրի նիստից հետո լրագրողների հետ հարց ու պատասխանի ժամանակ ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանն ասաց, որ այս տարի հնայի կանխատեսված 3.2% աճի դեպքում 2021 թվականի վերջին Հայաստանի պետական պարտքը կկազմի հնայի մոտ 70%-ը։ Նման մակարդակը մտահոգիչ չէ, դիմեցինք Ջանջուղազյանին։ Տարօրինակ կլինի, եթե պետական պարտքի կառավարման գործառույթն իրականացնող մարմինը մտահոգված չլինի։ Բնականաբար մենք ռիսկերի կառավարման մեր ունեցած այսօրվա գիտելիքի շրջանակում մշտապես մոնիտորինգ ենք ենթարկում պարտքի զարգացումները։ Նախարարը հիշեցրեց, կան երկրներ, ուր պետական պարտքը կազմում է հնայի 90-100 եւ ավելի տոկոսը, այսինքն տվյալ երկրում պետպարտքն ավելի մեծ է, քան ողջ տնտեսությունը։ Որպես կանոն զարգացող երկրների համար 70-ից բարձր պարտքնա հարաբերակցությունը, այն դեպքում, երբ որ հստակ չի դեպի հետ վերադարձի սցենարը, թե ինչպես է կառավարությունը կամ իշխանությունը նախատեսում պարտքը վերադարձնել ավելի կառավարելի միջակայք, համարվում է բարձր կամ միջին առնվազն ռիսկայնություն ունեցող 70-ից բարձրի մասն է խոսքը, բայց այդտեղ շատ կարևոր է, եթե բացակայում է այդ երկրորդ մասը, թե ինչպես է իշխանությունը նախատեսում վերադառնալ կառավարելի միջակայք։ Պետք է ջանք գործադրել, որպեսզի վերադառնալ այդ միջակայք, եւ պետք է նախ եւ առաջ մտածել ոչ թե պարտքը բացարձակ թվով նվազեցնելու մասին, այլ հնայի ավելի արագ աճելու մասին, եզրափակեց Ջանջուղազյանը։ Հայաստանը դեռ կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ ձեռք չի բերել։ Պատասխանատուները չեն մանրամասնում այս պահին կիրառվող գերմանական, ռուսական թե ամերիկյան պատվաստանյութին կտան նախապատվություն,
բայց հստակ հայտարարում են, երբ պատվաստման հերթը հասնի, կգործի կամավորության սկզբունքը։ Հայաստանում կորոնավիրուսի դեմ պատվաստումը պարտադիր չի լինելու, այսօր լրագրողների հետ զրույցում հայտնեց առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան։ Հայաստանում պատվաստումները միայն կամավոր բնույթ են կրելու։ Նախարարն ասաց, դեռևս որևէ պատվաստանյութ ձեռք չի բերվել։ Հայաստանը դեռ նախորդ տարի կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ ձեռք բերելու համար միացել էր միջազգային COVAX Facility նախաձեռնությանը, որի նպատակն է բոլոր շահագրգիռ պետություններին հավասար իրավունքներով հնարավորություն տալ շուկայում առկա պատվաստանյութ ունենալ։ Առաջարկվել է օրինակ AstraZeneca բրիտանա-շվեդական ընկերության և Oxford-ի համասարանի մասնագետների ստեղծած պատվաստանյութը, որն ունի համեմատաբար ցածր 70% արդյունավետություն, ամերիկա-գերմանական համատեղ արտադրության Pfizer-ը 95% արդյունավետությամբ, ամերիկյան Moderna-ն ավելի քան 94% արդյունավետություն։ Սրանք սակայն դեռ քննարկման փուլում են։ Զուգահեռ Հայաստանը բանակցություններ է վարել նաև ռուսական Sputnik V-ի ձեռքբերման շուրջ։ Անահիտ Ավանեսյանի խոսքով այն վստահաբար Հայաստանում կիրառվելու է, կլինի առաջինը թե երկրորդը դեռ պարզ չէ։ Մեր մասնագիտական խումբը աշխատում է գնահատելու բոլոր առաջարկվող պատվաստանյութերը և իր մասնագիտական կարծիքի մեջ ներառել է նաև Սպուտնիկ 5-ի կիրառման հնարավորությունը և մենք առաջիկայում արդեն կունենանք կոնկրետ ժամկետներ, երբ ենք ստանալու։ Ակնկալում ենք մարտից արդեն ունենալ որոշակի խմբականակ էտապներով պատվաստման գործընթացը սկսելու համար։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի իմունականխարգելման բաժնի պետ Սվետլանա Գրիգորյանի խոսքով պատվաստումներն առաջարկվելու են անվճար, առաջին փուլը հերթությունը տրվելու է նախ ռիսկի խմբում գտնվողներին։ 65 տարեկանից բարձր անձինք, տարեցների խնամքի, ինչպես շահառուները, բնակիչները, այնպես էլ աշխատակիցները, բուժաշխատողները, քրոնիկ հիվանդություն ունեցող անձինք, երբ որ այս անձանց առաջնահերթություն տալով պատվաստումների առաջին փուլը կմեկնարկի, այնուհետև հաշվի առնելով ինչպես համաճարակային իրավիճակը երկրում, այնպես էլ պատվաստանյութի առկայությունը և համաճարակաբանական օրինաչափությունները, արդեն որոշում կկայացվի ինչ մեխանիզմներով և երբանից կոնկրետ կարող են պատվաստանյութ ստանալ նաև այլ բնակիչներ, այլ խմբերը։ Բրիտանական գիտական պարբերականներն արդեն հաղորդում են Սպուտնիկ V-ի էֆեկտիվության տվյալները մոտ են 92%-ին։ Դա բավականին լավ ցուցանիշ է և չնչին է զիջում Moderna-ի և Pfizer-ի արդյունավետությանը, որոնք շուրջ 95-96% են, սա շատ լավ արդյունք է։ Նաև այնտեղ նկարագրված էր այդ կողմնակի ազդեցությունները, եղել են իհարկե կողմնակի ազդեցություններ, բնական է առանց դրա չի կարող լինել, եւ ցանկացած դեղ, որ մենք խմում ենք, շատ փոքր դեպքերում, բայց կարա ունենա, բայց դրանք էական չեն եղել, այսինքն որպես այսպես խոսած անչափ ծանր, հա, եւ մահացու ելքով ուղղորդվող բարդություններ չեն եղել։ Եղել են փորձարկման մասնակիցների շրջանում մահեր, բայց ըստ հեղինակների եւ ըստ անկախ մարմնի, որի մասին գրված է, դրանք պատճառ հետևանքային կապ չեն ունեցել պատվաստանյութի հետ։ Բոլոր այդ 4 պատվաստանյութերի երկարատև ազդեցության տեսանկյունից դեռ մենք ինֆորմացիա չունենք եւ իհարկե հիմա պնդել, որ իրանք 100% անվտանգ են եւ 100% ապահով, ոչ ոք չի կարող, բայց այս պահին առկա ինֆորմացիան թույլ է տալիս եզրակացրել, որ իրանց կիրառումը գտնվում է ընդունելի ռիսկի սահմաններում։ Օրվա մի շարք նորությունների էլ մեկ տեսաշարով ծանոթացնենք։ Ռուս զինվորականները, որոնք թուրքերի հետ տեղակայվել են Աղդամում, սկսել են նանոթաչու թռչող սարքերով վերահսկել իրավիճակը Լեռնային Ղարաբաղում, այսօր հաղորդել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Գերատեսչությունն ընդգծել է, որ ռուս զինվորականները կիրառում են Ռուսաստանում արտադրված նանոթաչու թռչող սարքեր Forpost և Orlan 10-ը։ Նշվում է, որ դրանց օգնությամբ անընդհատաբար ստացվում են տեղեկություններ և կադրեր զինտեխնիկայի զինվորների տեղաշարժի մասին, ինչպես նաև արձանագրվում են շփման գիծը հատելու բոլոր փաստերը։ Ռուս-թուրքական կենտրոնը բացվել է անցած շաբաթ օրը Աղդամի շրջանում, նախնական փուլում այնտեղ տեղակայվել է 60 ռուս, 60 թուրք զինծառայող։
Եվրամիության արտգործնախարար Ջոզեփ Բորելն այսօր սկսում է երորիայից Մոսկվա փոխանցելու արևմուտքի կոշտ քննադատությունը ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնու ազատազրկման եւ հազարավոր ցուցարարների ձերբակալության կապակցությամբ։ Այսից առաջ Բորելը հայտարարել է, որ պատրաստվում է այս մասին հստակ ուղերձներ հղել Կրեմլին։ Մոսկվան մինչ օրս հետևողականորեն մերժում է ազատ արձակել ընդդիմադիր գործչին, ով շաբաթասկզբին 3.5 տարվա կալանքի դատապարտվեց պայմանական ազատազրկման պահանջները խախտելու մեղադրանքով։ Մենք պատրաստ ենք անել ամեն հնարավորը Բրյուսելի հետ մեր հարաբերությունները խորացնելու համար, սակայն մտադիր չենք լսել նրանց խորհուրդները, հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները 5 տարով երկարաձգեցին ռազմավարական հարձակողական զենքի հետագա կրճատման եւ սահմանափակման մասին պայմանագիրը։ Այս փաստաթուղթը նպաստում է ոչ միայն Միացյալ Նահանգների ու մեր դաշնակիցների, այլև աշխարհի անվտանգության ամրապնդմանը, հայտարարել է պետքարտուղար Էնթոնի Բլինքենը, փաստելով, որ միջուկային սպառազինությունների ոլորտում չվերահսկվող մրցավազքը սպառնալիք էր բոլորի համար։ Պայմանավորվածությունը ողջունել է նաեւ պաշտոնական Մոսկվան։ Ավելի վաղ նորընտիր նախագահ Ջո Բայդենի վարչակազմը հայտարարել էր, որ մտադիր է ամրապնդել Ռուսաստանի հետ համագործակցությունը երկուստեք հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում, բայց այդ չփակելու կնճրոտ հարցերի, այդ թվում ժողովրդավարության և հարևանների հանդեպ Կրեմլի ագրեսիվ քաղաքականության վրա։ Սրանք էին ժամի նորությունները, երեկո անուտին կհանդիպենք։